Գիշերը Ֆրանսիայի հրապարակում անհանգիստ է անցել տղամարդը Facebook-յան ուղիղ եթերը միացրած անցել էր վրաններով ու հայհոյել մարդկանց։ Երբ իրավիճակը լարվել է, ոստիկանները Սադրիչին հեռացրել են։ Արաբոցյան դիմադրություն շարժումն ակցիաները սկսեց Ֆրանսիայի հրապարակից քայլերթով։ Երթը հասավ կառավարության 3-րդ մասնաշենք։ Պատգամավորները սկսեցին բանակցել ոստիկանների հետ։ Պահանջում էին 5 րոպեով մտնել շենք, հասկանալու բոլոր նախարարների դիրքորոշումը Արցախի հարցի շուրջ։ Մենք հարցեր ունենք եւ մեր պատգամավորները շատ քաղաքակիրթ, շատ նորմալ պայմաններում ուզում են հասկանան, օրինակի համար պայմանական առողջապահության նախարարը կողմա, որ Արցախը մնա Ադրբեջանի կազմում, խնդրում եմ այդ հնարավորությունը ստեղծեք, որ բարձրանան։ Ոստիկանների ու ցուցարարների բախումից խուսափել չստացվեց, քաշքշուկից տուժել է 2 ոստիկան ու քաղաքացիներ, կան բերման ենթարկվածներ։ Պատգամավորներին այդպես էլ չհաջողվեց մտնել կառավարության 3-րդ մասնաշենք։ Երթով պետք է շարունակեին աննազանդության ակցիաները, նորից բախում եղավ ոստիկանների հետ։ Տուժած քաղաքացիների մեջ անչափահաս աղջիկ կար, վնասվածքներ են ստացել նաև պատգամավորները։ Ավելի ուշ հայտնվեց նաև տեսանյութ, թե ինչ է եղել նախարարության շենքում։ Մի քանի ցուցարարների հաջողվել էր ներս մտնել։ Մանուիրիցյան, ժամը լրատվական։